կրկին հաջողություն են գրանցել եւ մենք տեսնում ենք, որ չնայած նրան, որ միջազգային արձագանքն այս պահին խոսում է այն մասին, որ հստակ է Ադրբեջանում նաև այսպես Ադրբեջանի կողմից նաև վարձկաններն են մեր դեմ կռիվ տալիս, ըստ էության իրավիճակը շարունակում է մնալ նույնը։ Ես կարող եմ նշել, որ ընդհանուր առմամբ դատելով միջազգային արձագանքներից նաև այս օրերին եկող տեղյակ եք, որ Եվրոպայի խորհրդարաններ նաև քննարկում Ղարաբաղյան հարցը եւ հնչեցին քննադատական բազմաթիվ ելույթներ եւ ադրբեջանական ագրեսիայի թուրքական ներգրավվածության ահաբեկիչների հետ կապված, միևնույն ժամանակ Ռուսաստանի նախագահը, ինչպես նաև իրանական կողմը հերթական անգամ շեշտեցին իրավիճակի անթույլատրելիությունը, այսինքն ընդհանուր առմամբ միջազգային ճնշումը Ադրբեջանի վրա գնալով մեծանում է, այդուհանդերձ Բաքուն հայտարարում է, որ չի կանգնելու եւ շարունակելու է ռազմական գործողությունները, որպեսզի հասկանանք ինչ որ ձևով փորձենք հասկանալ, թե ինչ է տեղի ունենում Բաքվում, պետք է հասկանանք, որ այն ինչ ներկայացնում է ադրբեջանական քարոզչամեքենան արդեն 11 օր շարունակ եւ որը ամբողջությամբ չի համապատասխանում իրականությանը, ստեղծել է անելանելի իրավիճակ իր Համալիևի համար։ Ուսեք Ադրբեջանի խորհրդարանը, եթե չեմ սխալվում, 3 քննարկում էր, որ մատաղիսի վերանվանման հարցը, մինչդեռ հստակ տեսնում ենք, թե ինչ է տեղի ունենում ադրբեջանական ուժերի հետ մատաղիսում։ Այսինքն ապրում են պարալել զուգահեռ երևակայական աշխարհում եւ եթե այսօր իրենք լսեն այդ կոչերը դադարեցնեն հրադադարը եւ համաձայնվեն ետ վերցնել իրենց դիակները, ապա դա հսկայական խոճապ է առաջացնելու Ադրբեջանում եւ կարող է դառնալ ճակատագրական Իլհամ Ալիևի համար։ Ինչ առումով ճակատագրակ իշխանությունը նկատի ունեք։ Իշխանությունը նկատի ունեմ, որովհետև ես պետք է նշեմ, որ ադրբեջանական կողմը այդպես էլ չի գիտակցում հանրության շրջանում, որքանով ես եմ հասցնում հետևել։ Մի մասը իհարկե չեն հավատում այն տեղեկատվությանը, որ իրենց ներկայացվում է, բայց մեծավ մասամ չեն հասկանում, թե ինչու է ամբողջ աշխարհը խոսում նման ահաբեկիչների ներգրավվածության մասին, եթե իրենց նախագահը տարիներով իրենց հավաստիացրել է, որ իրենք շատ ուժեղ բանակ ունեն եւ գտնում են, որ դա քարոզչություն է եւ չի համապատասխանում իրականությանը, մեղադրում են իրենց արտգործ նախարարությանը, որ թույլ չեն տվել միջազգային լրագրողները իրենց կողմից լուսաբանեն հակամարտությունը, իրականում չհասկանալով, որ դրանով ընդհանրապես փորձում էր արտգործ նախարարությունը եւ ադրբեջանական կողմը իր դեմքը փրկել։ Եվ մենք գիտենք, որ առաջնագծում նաեւ ադրբեջանական կողմից փոքրամասնության ներկայացուցիչներն են այս առումով թալիչների մեջ կարծես թե արդեն մտահոգություններ կան, ըստ էության նաեւ խոսվում է այն մասին, որ կարող են նաև դեմ դուրս գալ իրենց առաջնագիծ ուղարկելու որոշումը։ Տեսեք, պետք է հասկանանք, որ մենք բռնապետական երկրի հետ գործ ունենք, որտեղ ցանկացած բողոքի ակցիա, ցանկացած հայտարարություն դաժան պատժի արժանանում, նույնիսկ մի ակտիվիստ, որ խոսել էր պատերազմի դադարեցման դեմ, արագորեն ձերբակալվեց ազգային անվտանգության ծառայության ուժերի կողմից, եւ այս իրավիճակում բողոքի իրական մեծ ալիք բարձրանալու համար պետք է գիտակցեն Ադրբեջանում այն ձախողումների ամբողջական պատկերը, որ իրենք կրում են այս օրերին։ Ես ինչպես նշեցի, զուգահեռ իրականություններում կարծես ապրի աշխարհը եւ Ադրբեջանը։ Եվ այդ ժամանակ այդ կոնտեքստում ես այս պահի դրությամբ տեսնում եմ որոշակի հրապարակումներ, բողոքներ, բայց որքանով դրանք կդառնան լայնամասշտաբ, արդեն կերևահետագայում, որտեղ այս պատերազմական գործողությունների թեժ փուլում տեսնում եմ, որ այդ հնարավորությունները դեռևս չեն երևում, բայց իսկապես ես կարծում եմ, որ Ալիևը միտումնավոր չի գնում անգամ հումանիտար հրադադարի դիակները ետ վերցնելու համար, շատ լավ հասկանալով, թե ինչ է սպասում իրեն դրանից հետո, որովհետև ես նման բան աշխարհում չեմ հանդիպել, այդքան, ինչպես ասեմ, ինչքան չպետք է հարգես սեփական ժողովրդից, որ 11 օր թաքցնես, թե ինչ է կատարում ռազմաճակատում, ինչ կորուստներ դու ունես եւ չհրապարակես որևէ անուն։ Միեդը նաև բավարարել էր միջանկյալ միջոց կիրառելու վերաբերյալ Հայաստանի դիմումը, սա ինչ որ գործուն քայլ էր, ըստ էության ինչ է ենթադրում։ Ըստ էության խախտում է, որտեղ այսօր էլի Ստեփանակերտում հրապարակությունը եւ թիրախում խաղաղ բնակչություններ։ Տեսեք, եկեք հասկանանք իրավիճակը, որ գործուն քայլեր
որ տեղի են ունենում, դրանք տեղի են ունենում մեր պաշտպանական բանակի կողմից։ Կան բազմաթիվ հայտարարություններ եւ շատ կարեւոր է միջազգային արձագանքները եւ այն ֆոնը, որ ստեղծվում է։ Մի այդ վճիռը կարեւոր հստակ արձանագրում է Թուրքիայի ներգրավվածության մասին եւ բնականաբար Հայաստանի կողմից ուղարկված դիմումի բավարարում։ Դա հետագա գործընթացներում ցույց կտա, կարծում եմ միեդու մեր ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը մանրամասն ներկայացրեց իրավական առումով քայլերը, հետագայում դա, եթե չեմ սխալվում, գնում է նախարարների կոմիտե եւ ընթացք է ստանում, բայց իրականում նույնիսկ այսօր Եվրոպայի խորհրդարանում խոսում էին հնարավոր պատժամիջոցների կիրառման մասին, իսկ հետո գալիս են այն արձանագրման, որ բացի դատապարտող հայտարարություններից այս պահին դրությամբ այլ քայլեր չպետք է ձեռնարկեն եւ պետք է այս առումով հասկանանք, որ մեզ համար շատ կարեւոր է միջազգային ֆոնը եւ արձագանքները, բայց իրավիճակը որոշում եւ լուծում է հայկական բանակը։ Տիկին Հայրապետյան, դուք անընդհատ հետևում եք թշնամու էջերին, նրանց կատարած գրառումներին, օրինակ 3 տարածվեց, որ դեպի Բաքու մեծ ալիք է գնում մարդկանց, փախչում են, այսինքն դեպի ավելի ասես անապահով վայրեր, սոցցանցային, համացանցային այդ ուսումնասիրություններից ինչ եք արձանագրել։ Ես որքանով դրանք հասանելի են, հստակ տեսնում եմ որոշակի բողոքի միտումներ, տարբեր տեսանյութեր են տարածվում, օրինակ ինչպես ադրբեջանցի մայրերը փորձում էին թույլ չտալ իրենց երեխաներին տանել բանակ եւ նման այլ դրվագային հրապարակումներ լինում են, բայց ընդհանուր պատկերը, որպեսզի հասկանալի լինի, ես պետք է անկեղծ խոստովանեմ, որ անգամ 2016 թվականին այսպիսի բան չէր եղել, որ ադրբեջանցի ընդդիմադիրները որևէ, այսինքն քարոզչությունից զատ որևէ բան չհրապարակային իրական իրավիճակի մասին, այսօր այդ նույն մարդիկ, որոնց համար Եվրոպան ժամանակին պայքարում էր եւ ազատության համար, ամբողջությամբ Ալիևին է սատարում եւ պետք է նշեմ, որ անգամ այն գործիչները եվրոպացի, որ ժամանակին աջակցում էին նրանց եւ նրանց ազատ արձակելուն, իրենց Twitter-յան միկրոբլոգներում նշում էին, որ մյուս անգամ երբ Ադրբեջանի նախագահը նրանց դաժան ծեծի ենթարկի, այլևս նրանց ոչ մեկ օգնության չի գա, քանի որ նրանք փաստացի աջակցում են քաղաքացիական բնակչության դեմ բռնապետի իրագործած ագրեսիայի։ Խաղապահների մասին է խոսվում ռուսական զորքերի, սա ինչ հնարավոր թեզ եք համարում։ Այս թեզը նոր չէ, այս թեզը 90-ականներից շրջանառվում է եւ տարբեր փուլերում քննարկվել է։ Ես կարծում եմ վարչապետը արտահայտել է պաշտոնական Երևանի դիրքորոշումը այդ հարցի վերաբերյալ, դրան հավելելու բան չունեմ այս Ռուսական հստակ ինչ է ասել, հնարավոր է որոշակի փուլում գործուն աջակցություն ցուցաբերվի։ Ռուսական կողմը հստակ արձանագրել է, որ Հայաստանի Հանրապետության ուղղությամբ հնարավոր ագրեսիայի դեպքում Ռուսաստանը պատրաստ է կատարել իր դաշնակցային պարտավորությունները։ Պուտինի նոր տված հարձակցությունը նկատվում է։ Ուրիշ ինչ թաքնված դիվանագիտական մեսիջ եք նկատել։ Ես ոչ թաքնված, բայց ակնհայտ մեսիջ եմ նկատել, որ Ադրբեջանը օր առաջ պետք է դադարեցնի ռազմական գործողությունները եւ Ադրբեջանի այն չակերտավոր կապրիզները, որ մինչև իբրև հայկական զորքերի իրականում պաշտպանական բանակը դուրս չկան այդ տարածքներից, ոչ մեկի համար ոչ ընդունելի է, ոչ ընկալելի է այս փուլում։ Մի բան է ընկալելի, պետք է լինի հրադադար եւ պետք է լինի կառուցողական քննարկում։ Այս ձևով, այս գործելավոճով Ադրբեջանը ոչ մի լավ բանի չի հասնում։ Ադրբեջանի հումանիտար դադարի վերաբերյալ ուզում եմ հասկանալ, այսինքն հայկական կողմը դիմել է, ադրբեջանական կողմը մերժել է, ըստ էության այդ քննարկումները Ռուսաստանի միջոցով է արվել, չգիտեմ, Միակամիսկի խմբի համանախագահների խողովակով է արվել, ինչ-որ։ Կհիշեք, օրեր առաջ Միակամիսկի խմբի համանախագահները այդ հայտարարությամբ հանդես եկան, ինչին ի պատասխան պաշտոնական Երևանը ասաց, որ պատրաստ է գնալ հրադադարի, իսկ ադրբեջանական կողմը մի քանի ժամ հարաբերական կայունություն պահպանելուց հետո ամբողջությամբ վերսկսեց ռազմական գործողությունները։ Նշեցիք, որ պիտի հրադադար լինի եւ կառուցողական քննարկումներ լինեն։ Ձեր կարծիքով Ադրբեջանի հետ, Ադրբեջանի ներկայիս իշխանության հետ որքանով է հնարավոր կառուցողական քննարկումներ ունենալը։ Տեսեք, մենք հաղթանակից հետո, պատերազմական գործողությունների ավարտից հետո ըստ էության այլ Ադրբեջանի հետ ենք սկսելու առնչություն ունենալ, ինչու եմ սա ասում, որտեղ աննախադեպ է այն աջակցության ծավալը, որ այսօր Թուրքիան ցույց է տալիս Ադրբեջանին, կարծես Ադրբեջանի նախագահի փոխարեն Էրդողանն է ղեկավարում այդ երկիրը։ Էլ չեմ խոսում այն ահաբեկիչների մասին, որոնք այս ընթացքում հայտնվել են Ադրբեջանում եւ հետո կարող է իսկապես կործանարար նշանակություն եւ հետևանքներ ունենան այդ երկրի
երկրի համար եւ ունենք միջազգային հարաբերություններում ընկալումների փոփոխություն։ Ի վերջո այն ինչ մենք տասնամյակներ շարունակ ամբողջ աշխարհին ասում ենք, սա էգզիստենցիալ անվտանգության խնդիր է, սա ապրել-չապրելու խնդիր է, այսօր աշխարհը ականատես է լինում, թե ինչպես մի փոքրիկ չճանաչված երկրի ժողովուրդ կռվում է սիրիացի ահաբեկիչների, վարձկանների, թուրքական եւ ադրբեջանական համատեղ այս ուժերի հետ եւ ընկալումների փոփոխությունը բերելու է նաեւ կարծում եմ բերելու է նաեւ փոփոխությունների բանակցային տրամաբանության շուրջ։ Եվ Իրանը նաև նախազգուշացրել էր, որ եթե դեպքերը ըստ էության կրկնվեն, կարող են գործում քայլեր լինել, այսինքն իրանական կողմում կրկին դուժի, հակառակորդի գործողություններից, ապա կարող են գործում քայլեր լինել։ Ձեր կարծիքով, եթե նման վարքագիծը շարունակվի, սա չի կարող վերածվել լուրջ տարածաշրջանային, ըստ էության բախումներ։ Ես կարծում եմ հենց դրա մասին ենք մենք խոսում արդեն օրեր շարունակ մեր բոլոր գործընկերների հետ եւ տարածաշրջանի եւ տարածաշրջանից դուրս, որ եթե համապատասխան հայտարարություններ, քայլեր եւ զսպիչ մեխանիզմներ չկիրառվեն, սա կարող է սպառնալ ամբողջ տարածաշրջանային անվտանգությանը եւ Իրանի, եւ Վրաստանի, եւ Ռուսաստանի տեսանկյունից։ Հակահաբեկչական կոալիցիա պիտի լինի։ Ըստ էության ես կարծում եմ, որ եւ ռուսական եւ իրանական կողմը հստակ գիտակցում են այն ահռելի վտանգները, որ այսօր կա այդ ահաբեկչական խմբավորումների առկայության պարագայում Սիրիայի դեպքը նկատի ունենալով եւ Մերձավոր Արևելքի տարածաշրջանները նկատի ունենալով, ի վերջո այդ երկրները տարիներով պայքարում են ահաբեկչության դեմ եւ այսօր փաստացի անգամ չգիտեմ որքանով հաստատված, բայց չէ, ըստ էության հաստատված տեղեկատվություն է ներկայացած փաստերով, որ այն ինչ Թուրքիան հայտարարում է ժամանակին, թե իբրև ահաբեկիչների դեմ է պայքարում, այդ ահաբեկիչներին այսօր Լեռնային Ղարաբաղում գործողությունների մասնակից է դարձրել։ Իսկն ամբողջ կոնյունկտուրան ըստ էության փոխվում եւ ընկալումներն են փոխվում, ինչ վերաբերում է Իրանի հայտարարությանը, ապա ճանաչելով այդ երկիրը ես գիտեմ, որ այնտեղ որևէ հայտարարություն հենց այնպես չի արվում։ Դուք ասում եք, որ պատերազմից եւ վստահաբար հաղթանակից հետո գործ ենք ունենալու այլ տեսակ Ադրբեջանի եւ ղեկավարության հետ իշխանափոխությունը նկատի ունեք այնտեղ հնարավոր։ Չեմ կարող այս պահի դրությամբ հնարավոր սցենարներ ասել, որովհետև փաստացի այն ընդդիմությունը, որը կարող էր դուրս գալ Ալիևին եւ այսօր սատարում է նրան, որևէ արժեք չի ունենալու ռազմական գործողություններից հետո, բայց եթե ահաբեկչական այս խմբավորումների առկայության մասին ենք խոսում, ապա կարող են իշխանության գալ նաեւ ծայրահեղ իսլամիստները եւ ես կարծում եմ, որ Ադրբեջանում պետք է գիտակցեն այսօր, թե ինչ վտանգների առաջ են կանգնած այդ երկիրը գրեթե կորցնում է իր ամբողջ սուվերենությունը եւ կանգնում իսլամիստական ծայրահեղ իսլամի վերածվելու վտանգի առաջ։ Շնորհակալություն։